տեսնանք, թե դուք կխոսեք։ Հա։ Մենք տեսնում ենք, որ հատկապես թիրախավորում են արցախանպաստ ու հայանպաստ գործունեություն իրականացնող մեր հայրենակիցները, սա առհասարակ ինչպես է գնահատում, ինչի հետևանք է եւ ինչ պետք է արվի խնդիրը լուծել։ Եվ ինչ նորություններ կա, եթե կա։ Ուրեմն, եթե ցենս, ես հիմա գնահատականների համար չեմ այստեղ հավաքվել։ Դրա մասին կարող ենք առանձին խոսել, բայց հիմա ոչ տեղնա, ոչ էլ ժամանակն է։ Հավաքվել ենք, մեր թիկունքում կանգնած է Մեսրոպ Մաշտոցը, ճիշտ է, մեր բոլորի թիկունքում։ Եվ լինելով հին քաղաքակիր ազգ, մենք հիմա ունենք երիտասարդություն, կրթյալ, ազնիվ, խիզախ, որոնք երբ նրանք են կազմակերպել այս աջակցության երթը, աջակցում են Ռուբեն Վարդանյանին և մեր բոլոր գերիներին, և ես մտածում եմ, որ այս օրացական կետում, որում մենք գտնվում ենք, մեր զգացողությունը, որ մենք ունենք թիկունք և մենք ունենք քաղաքակիրթ մարդուն բնորոշ իրար մեջքի ուսի միասնաբար սատար լինենք և մեր անցյալը տվածներին պատասխանատվությունը արժանապատիվ կրելով և մեր ներկայի սխալները արժանապատիվ ընդունելով և ուղելով և այն ապագայի պատասխանատվությունը, որը դուք երիտասարդներն եք վերցնում ձեր վրա, Աստված մեզ հետ, մեր ազգի հետ, Աստված հային ուշ, իմաստություն և ազնիվ ապրելու խիզախություն տա։ Տիկին Ալես, նորություն ունեք պարոն Վարդանյանից, կա փաստաբան կամ ինչ-որ ու… Եթե կարելի է բոլոր հարցերի մասին հետո, որովհետև սա ոչ թե ընտանիքի կողմից կազմակերպած երթ է, դրա համար այդ բոլոր հարցերով կան ներկայացուցիչներ, որոնք ունեն ինչ-որ տեղեկություններ, որով իհարկե ձեզ հետ կկիսվեմ։ Շնորհակալ եմ բոլորին, շնորհակալ եմ հայ հանրությունից, որը մեր կողքին է, շնորհակալ եմ, որ այդ զգացողությունը, որը մեզ անհրաժեշտ է ամեն մեկիս, ով ճանապարհին է, ով բանտին խուցում է, ով այստեղ է կանգնած, որ մենք միայնակ չենք, ոչ ոք։ Շնորհակալ եմ, բոլորը դինեք առողջ և պինդ։ Ես ինչի ասեցի, ազնիվ լիները, իմ և Ռուբենի հայրը ասում էր, դա ձեռնատու է, բայց ազնիվ ապրելու համար պետք է լինես շատ ուժեղ, ուրեմն մենք բոլորս պետք է լինենք շատ ուժեղ։ Շնորհակալ եմ։